Մարտիրյանի հիպատոսության հետո, ինձ կա ինչ որ ես որևէ տեղեկություն չունեմ, ես ինձ որևէ պաշտոնական փաստաթուղթ չի եկել, գիտեմ ինչ եք ասում։ Եվ անդրադառնանք նաև շուրնուխի տներին, ի վերջո երբ է հանձնվելու անկախ ժամկետը հետաձգվում։ Պատրաստ է ամեն ինչ վերջացված է բացման արարողության մասին, ամենակ օրերի հստակեցում։ Ձերի հարցը լուծվեց։ Այո, բոլոր հարցերը լուծված են։ Բոլոր հարցերը լուծված են ու Ժորժան, որևէ փոփոխություն Սյունիքի մարզում այն ինչ որ բոլորին հայտնի է, չկա, որովհետև Սյունիքում որևէ բան տեղի չի ունենում, բացառությամբ ռուսակա զորքերի տեղակայումներից հետո, որ դուրս են եկել ինչ-որ բան։ Տեղի հատվածում, երբ որ բախումներ եղան ապրիլին 2022-ին, կարծեմ, դրանից հետո այդ արոտավայրերը անհասանելի էին մարդկանց համար։ Հիմա այնտեղ իրավիճակը համայնքի հետ միասին մենք նոր տարածքները պիտի հողատարածքները մուտքին կապահովել եւ այդ խնդիրը այդպես լուծվում է մինչեւ սահմանազատում սահմանագծումը, հույս ունենանք որ կհասնի այնտեղ եւ այդ տարածքները կլինեն արդեն։ Այդ առաջ խաղացումից հետո իրենց ինչքան հողատարածք է, որ հնարավոր չի այսպես մարտիկ օգտագործեն։ Այտենց հստակ չեմ կարող ասել, որտեղ խոսքը նաեւ միայն դրա մասին չի, թե իրենք որտեղ են, բնականաբար այնտեղ այլ հարցեր էլ կան ու հետեւաբար անվտանգային ինչ որ բնականաբար, այո։ Իսկ շատ մարդիկ են, եթե մարդկանց բանովազդ իրենք այլ տարածքներում են հողատարածքը։ Այո, համայնքը հոգի տարել այդ ամեն ինչի հետ։ Եթե տենց չլիներ, ես վստահ եմ դուք տեղյակ կլինեիք։